Այս պահին բանականությունը կրկին կաշխատի ձեզ համար, այսինքն կերքի և երկից դուք կհասկանաք, թե ով է լինելու մեր այսօրվա հյուրը։ Այս անգամ շատ ուժեղ է աշխատել։ Երևանի պոլիտեխնիկական ինստիտուտը ծառայելով հայկական մանակում ստացել է կապիտանի կոչում նա սիրում է ֆուտբոլ լսում է ռոք բայց ջազ չի սիրում նվաճել է Արարատ լեռան գագաթը բազմաթիվ ռադիո հեռուստատեսային հաղորդումների հեղինակ և վարո ռադիովանի ստեղծագործական բաժնի վարիչ հեռուստատեսության և ռադիոյի միջազգային ակադեմիայի ակադեմիկոս ցյուտոյի սպորտի վարժեի ամուսնացած է ու մի շոշ երեխա առայժը ով է նա ով է նա ով է նա խոհանոցում է փոխտապողի գոտրումով է նա ով է նա ով է նա ով է նա խոհանոցում է փոխտապողի գոտրումով է նա խոհանոցում է փոխտապողի գոտրումով է նա խոհանոցում է փոխտապողի գոտրումով է նա Ովենա, ովենա, խոհանոցում է փոխտապող է գորգլում ովենա Ովենա, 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 խոհանոցում է փոխտապող է գորգլում ովենա Ովենա, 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 խոհանոցում է փոխտապող է գորգլում Okay.